Sverre han pojr nir, ur ish han pojr ma han përrec. Sir dhe sërdi sverre, ur ish sërdi ma marr pabakhec. Jef, of sarsap, jer pjekav pazukneru sanz nëvil, ir marminen jes odar, angohin ima odar. Ազգային ճակատագրի յուրահատկությունը հայ շատ բանաստեղծների է մղել անձնական տառապանքը մի կողմ դրած երկել հայրենիքի ու սեփական ժողովրդի ցավի մասին։ Պատահական չէ, որ Հովհաննես Թումանյանը հայ բանաստեղծներին համարում էր զոհ տաղաններ, ու պատահական չէ, որ Վարուժանն էլ Բելգիայում ապրած իր անձնական մեծ տառապանքի մասին գրեց ոչ թե անմիջապես, այլ տարիներ անց միայն։ 1907 շրջաններ, երբ հայությունը կխեղդվեր սուրի և սովի մղցավանջի մեջ, ու ես չուզեցի տեղ տալ իմ անհատական ցավերուս, գրեթե բռնի լրեցուցի իմ սիրտս, ու նախընտրեցի երգել ցեղին սիրտը, որուն բաբախյունները կսկայի իմ մեջս, իմ սեփական արյունիս խորը։ 1909 թվականին լույս տեսած ցեղին սիրտը ժողովածուն հիրավի արևմտահայ բանաստեղծության նվաճումներից մեկը եղավ, բայց այն ամենայնիվ 1908 թվականի երիտթուրքական հեղաշրջումից հետո ստեղծված հասարակական քաղաքական նոր պայմանները, ինչպես նաև այսպես կոչված հարաբերական ազատության շրջանը, հայ գրականության դեմ դնում էին նոր խնդիրներ։ Շատ գրողներ ու քննադատներ այդ շրջանի արևմտահայ բանաստեղծությունը համանում էին դանդաղընթաց շրջան։ Վարուժանը իր տեսակետն ուներ այդ հարցի վերաբերյալ։ Հանցանքը հայուն ճակատագիրն է, ասկե վերջ միայն ճշմարիտ արվեստ մը պիտի ծնանի հայկական թրոշմով և համամարդկային կաղապարներու ուղ և ձուծով։ Վարուժանի կարծքով հայ գրականության մեջ հայրենասիրական բանաստեղծությունները սակավ բացառությամբ գեղարվեստական արժեքից անջատ են ստեղծված, իսկ մնային բանաստեղծությունը պետք է կենսական ապրումներից և հույզերից բխի։ Հայրենասիրական քերթվածները օր մկուքա, որ գմեռնին։ Եթե սիրահարական քնարերկությունը մշակվի ճշմարիտ տաղանդի ուժով, ու այդ քնարին լարերն թաթախված լան աբրված կյանքի մհույզերում և մահացված սրդի մարյունի մեջ, որ կաբրի մարդեակին հետ, տարերում մեջ են կբացատրեգին, այդ մանրանկարը տիեզերքի կեղեցկություններում։ Հայրենիք վերադարձը և հարաբերական խաղաղության շրջանը Վարուժանին լիարժեք հնարավորություն տվեցին ստեղծելու իր մարդ էակին գիրքը գրելու վաղեմի երազանքը, նրան նպաստեցին նաև անձնական կյանքի որոշ հանգամանքներ։ Վերադառնալով Հայրենիք, Վարուժանը հանգրվանում է Հայրենի Բրգնիկ գյուղում։ Սեբաստո Գավառի հասարակությունը ջերմորեն է ընդունում նրան։ Ուսումնական տարվա սկզբից նա աշխատանքի է անցնում Արամյան վարժարանում, ապա տեղափոխվելով Թոքատ, աշխատում է ազգային ճեմարանում իր բանավոր ու գրավոր ելույթներով անընդհատ անդրադառնում Գավառի խնդիրներին, քննադատելով ու նաև ոգևորելով իր հայրենակիցներին։ Թոքատը Վարուժանին տվեց ոչ միայն կյանքի նոր ճանաչողություն, այլև այնտեղ նա գտավ իր մեծ սերը՝ Արաքսի Թաշճյան Վարուժանին, որն իր աշակերտուհիներից էր, մեծահարուստ ընտանիքի զավակ։ Օրիորդը, որ արդ ուրախ եմ սելու, որ գինսը Գավառացիի համեստության հետ ունի եվրոպական նուրբ գեղեցկություն և քրական զարգացում, կարող է գոհացնել բանաստեղծի երազս։
Վարուժանի եւ Արաքսի ամուսնությունը հեշտ չստացվեց, նրանցերը բազմաթիվ փորձությունների միջով անցավ։ Հարուստ ծնողները բնականաբար ցանկանում էին որևէ հարուստ պարոնի տալ իրենց աղջկա ձեռքը, բայց Վարուժանը կարողացավ ճեղքել գավառական ճահճացած բարքերի այդ մի արգելքը եւս։ Պատահական չէ, որ նրանց արկածային ամուսնությունը, նրանց սիրո հաղթանակը որպես հասարակական արժեք ունեցող արարք գնահատվեց նաև մամուլում։ Ասի չէ ամուսնությունը Դանիել Չպուկյարյանի, այլ բսակումն է կրչին, բանաստեղծ Վարուժանի նախ, ապա նյութին ոգորումը կրչին հետ ու կրչին հաղթահարումը, հայ աղջկա ազատագրումի մեկ շրջան, ճղճին բծախնդրություններու հրաժարումն ու զույգ մահատվածներու մերձեցման նախաշավիղմը։ Օրհնյալս Մարիամ, դուն որ անհուն կրովով գողերդ ինձի կուտաս և ոսկրդ ուրիշ ոսկրի մամար գգամես, դուն որ գլլաս ամենեն մաքուր ագոսնագոսներեն բեղնավոր ու ամենեն չգնաղ թաղարը փոլոր թաղարներեն շուշանի, Օրհնյալս Հավիտյան, դուն որ սկոն կգրես խեփորին մեջ ինչպես մարգրիտ մազնիվ, Աստվածատիպ մարդը խորն այդ արկանդիտ, Օրհնյալը լաս, Մարիամ։ Հազային առու 12 թվականին Վարուժանը կնոջ և երկու զավակների հետ տեղափոխվում է Կոստանդնուպոլիս։ Այդ շրջանում էր, որ արևմտահայ գրականության մեջ ու մասնավորապես պոեզիայում սկիզբ էր առել հեթանոսական գրական շարժումը։ Այդ շարժման ոգին և մեծագույն դեմքը Դանիել Վարուժանն էր, իր հեթանոս երգեր ժողովածույով։ Հեթանոս երգեր ժողովածույի ստեղծման գաղափարը Վարուժանի մոտ ծագելը դեռ 1908 թվականին, իսկ շատ բանաստեղծություններ գրվել էին ավելի վաղ։ Իսկ ահա 1909 թվականի գարնանը Վարուժանն արդեն ձեռնամուխ էր եղել ժողովածույի ստեղծմանը։ Հիմա նոր հատորմը պատրաստելու ձեռնարկած եմ։ Զուտ ապրված կյանք է, քիչ ավելի վերլուծող, ավելի խորիմաստ ու հոգեբանական երգերով։ 1912 թվականի ամռանը Վարուժանը հեթանոս երգեր ժողովածուն հանձնում է տպագրության։ Հրատարակչական ծախսերը հոգում է Հովանես Պալյանը, Ռոստովում ապրող մի մեծահարուստ հայ, ում Վարուժանը անձամբ տունից չէր ճանաչում, որպես երախտագիտության նշան նա ժողովածուի վերջին Մատյան նահաքերթվածը ձոնել է Հովանես Պալյանին։ Ըստ ինձ հասած տեղեկությունների, բավական ուսյալ անձնավորություն է, որովհետև ինքս անձամբ չեմ ճանաչնար, հիանալի է չէ, երբ միաժամանակ թե սիրում ենք ես, թե ծախսերը թոքում։ 1913 թվականի սկզբին ժողովածուն լույսը տեսնում և հասնում ընթերցողին։ Գիրքը բաղկացած է հեթանոս երգեր և գողգոթայի ծաղիկներ շարքերից և հարճը պոեմից, որը իր թեմատիկ գաղափարական հղացքով միջանկյալ դիրք է գրավում այդ շարքերի միջև։ Վարուժանի անդրադարձը հեթանոսությանը հետապնդում էր ոչ թե կրոնական դրդապատճառներ, այլ ավելի շատ բողոք էր արդի մարդու կենցաղավարության բարքերի ու իդեալների դեմ։ Եվ այս առումով ժողովածուն կառուցված է հակադրության սկզբունքով։ Հեթանոս երգերում պատմական իրականությունն է, գողգոթայի ծաղիկներում արդի իրականությունը։ Օրերուն աղտն ու տգեղություններ, որ Վարուժանին հոգվույն մեջ զզվանք մկարտնցներ ու գտաներ ետ դեպի հին տարերը, երբ դեռ մարդիկ չէին խաչած գեղեցկությունը։ Ես կերքեմ գինին, Բագիններուն ծիծաղը և խորաններուն արյունը, դարերու գյանքը կերքեմ, հանուն հաճույքին և տարապանքի գեղեցկության։ Արձագանքները գրեթե անմիջապես հաջորդեցին ժողովածույի հրատարակմանը։ Լույս տեսան բազմաթիվ հոդվածներ, գրախոսություններ թե արևմտահայ և թե արևելահայ մտավորականների կողմից, իսկ 1913 թվականի ապրիլին Պոլսի Եսայան Սանուց Միության կազմակերպած հերթական գրական ասուլիսը նվիրված էր հենց Վարուժանի գրքին։ Կարծիքները տարբեր էին, երբեմն հակասական։
Վարուզանի գրքում առկա հատկապես կրքի, վայելքի ու մարմնական գեղեցկությունների պատկերները հարուցեցին շատ շատերի քննադատությունը։ Դա արդեն պորնկագրություն չէ, այլ կատարյալ պորնկություն։ Եվ ահա Դանիել Վարուժանի պես էրոտոմանները մեզ իրանց պորնկության նմուշները ծախում են բանաստեղծության տեղ։ Հետագայում ամփոփելով այս տեսակ քննադատությունները, գրականագետ Վազգեն Գաբրելյանը իրավացիորեն եզրակացնում է, որ Վարուժանը չնայած առանձին գրեհիկ պատկերներին արվեստի մեծ ուժով հաղթահարեց նյութի դիմադրությունը։ Մերկության գայթակղությունից խուսափելով գտավ նրա մեջ գեղեցկության և կենսասիրության երանգը, ծավալեց ու ընդգծեց այն։ Դժվար կլինի պատկերացնել մայրական բեղունության, կնոջ արգասավոր ծանրության առավել հմայուն, մաքուր և սրբազան պատկեր։ Մի իսկական գլուխգործոց, անխառն ներշնչանքով ծնված, մի յուրօրինակ հանցանքի խոստովանություն։ Անկախ պարբերաբար հնչող քննադատություններից Հեթանոս երգերը ոգևորության մեծ ալիք բարձրացրեց։ Դրա շնորհիվ նաև հեթանոսական գրական շարժումը նոր թափ առավ։ Հակոբ Սիրունու հետ Վարուժանը սկսեց հրատարակել Նավասար տարեգիրքը, որը ցավոք ընդամենը մեկ համարի կյանք ունեցավ։ Տարեգիրքը բացում է Վարուժանի նավասարդյան բանաստեղծությամբ, որը հեթանոսական գրական շարժման մանիֆեստը կարելի է համարել։ Հանճարդ հայտյան, Նավասարդյան սատուներուն նարևափառ, ալ վերացնե փլատակներեն և փառագոջ քնարը տար, հանուն ուժին, հանուն կեղին մտիր մեհյան աստվածներուն, ճահը ձեռքիդ, բագնե բակին համասփե, հուր ու արյուն։ Ու հանգարց, սրճանի ժխորին ու թողուբոհին մեջ թուղթումադի դարա Վարուժան ու պստիկ կոհար մկրեց հապճեպ, Նավասարդյանը։ Ո, մշուշը, որ բահ մի իրաչկերուն կրակը ծացկեց ու կաղցրությունը ժպիտին, որ դարձյալ վարացավ անունց մեջ։ Ովգյանին խորքեն անկ վերեր մարգրիտը, ու այդ եղավ մեր հանգանակը։ Ցավոք Վարուժանին վիճակված չէր շարունակել և ավարտին հասցնել Հեթանոս երգերով և Նավասարդյանով սկսված իր գեղագիտական ծրագիրը։ Եղավ 1915 թվականի մեծ արհավիրքը և խափանվեցին բոլոր ծրագրերն ու մայրամուտների վերածվեցին բոլոր արշալույսները։ Հեթանոս երգեր ժողովածուն իր նոր յուրահատուկ գեղագիտությամբ մնաց գերազանցված ու չունեցավ հետևորդներ, դառնալով միակը իր տեսակի մեջ՝ վեհ ու ազնիվ, փոքրինչ բաց, սիրառատ ու գեղեցիկ։